Մայիսի 7-ի առավոտյան Թեհրան ժամանեց Մեծի տան են Կիլիկիո կաթողիկոս, նորին Սուրբ Օձություն, Տեր Արամ առաջին վեհապարը։ Իսլամ քրիստոնյա երկխոսության խորհրդաժողովին մասնակցելուց, մինչև Իրանահայ համայնքի ազգային կրոնական կյանքին մոտից ծանոթանալը, բնութագրում են Արամ վեհապարի արդեն 6-րդ անգամ Իրան այցելության նպատակները։ Օթանավակայանում վեհապար հայրապետին դիմավորեցին Իրանի իսլամական մշակույթի և հաղորդակցության կազմակերպության փոխտնօրենն ու Իրանահայ համայնքի կրոնական և ազգային մարմինների ներկայացուցիչները։ Վեհապար հայրապետը իր անջանիկ պատգամում ընդգծեց, հայ ժողովուրդը իր հարյուրավոր տարիների ներկայությամբ Իրանում երբեք լուսանցքային դեր չի ունեցել և իր գործոն մասնակցություն է բերել Իրանի վերելքի և բարգավաճման աշխատանքներում։ Ես նաև ուրախությամբ կողջունեմ, որ Իրանի իսլամական հանրապետության և Հայաստանի միջև սերտ հարաբերություն ու գործակցություն գոյություն ունի։ Երկար տարիներ մենք միասին ապրած ենք, քոյակցած ենք, գործակցած ենք, և այդ գործակցությունը պետք է շարունակվի։ Վեհապարի պատվիրակությունն այնուհետև շարժվեց դեպի Թեհրանի առաջնորդանի Սուրբ Սարգիս եկեղեցին, որտեղ ժողովուրդը ժամեր առաջվանից սպասում էին իրենց հայրապետի մուտքին։ Եկեղեցում կրոնական արարողությունից հետո Արամ առաջին կաթողիկոսը հարգանքի տուրք մատուցեց հայոց մեծ եղեռնի հուշարձանին և մեծարեց յուրավոր նահատակների հիշատակը։ Որ հնգան հնդածս համաշխարային առաջին պատերազմին, իցերն ծերասվան թուրկյո, ասըն ավադո և ասըն հայրենյած ուրյանց։ Մեծի տան են Կիլիկիո կաթողիկոսի Թեհրանում առաջին աշխատանքային օրվա պաշտոնական բաժինն ավարտվեց Իրանի իսլամական հանրապետության առաջնորդ Իմամ Խոմենիի դամբարանի այցելությամբ, որտեղ ծաղկեփսակ տեղադրելով երջանկահիշատակ առաջնորդի շիրի մոտ ստորագրեց պատվո հյուրերի հուշամատյանը։ Արամ առաջին վեհապարի պաշտոնական և հովապետական այցը Իրան տևելու է 17 օր, որտեղ սպասվում են ազգային և պետական մակարդակի մի շարք հանդիպումներ։ Ռաֆի Փյուրումյան, Արբի Շահբեգյան, Երկիրն Այսօր, Թեհրան։